Լոռումարզի պատանիների եւ աղջիկների շախմատի եզրափակիչ մրցաշարը սկսված է այն անցեկացվում Վանաձորի շախմատի մասնագիտացված դպրոցում։ Այս տարի մրցաշարի առանձնահատկությունն այն է, որ մասնակիցները միայն մարզ կենտրոնից չեն, շախմատիստներ կան նաեւ մարզի մյուս քաղաքներից։ Շուրջ 300 պատանի եւ աղջիկներ են մասնակցում մրցաշարում, բավականին մեծ թվով, եւ այս պահին որոշում են հաղթողների կոչումները եւ այն ուղեգրերի տերերը, ովքեր կվիճարկեն, կներկայացնեն մեր մարզը հանրապետական առաջնությունը։ Երեխաներից ոմանք խաղն այսօր արդեն ավարտել են, վաստակելով իրենց միավորները, մինչ հաջորդ խաղին մասնակցելը կիսվեցին տպավորություններով։ Այսօր շատ դժվար էր, բայց ես կարողացա հաղթել։ Խաղում էի, մտածում էի, որ կկրվեմ, բայց կրեցի։ Այս մրցաշարում խաղում է մինչև 16 տարեկան տղաների խմբում։ Դեր 2 տուր մնացել է, հուսով եմ, որ կկարողանամ նվաճել Հայաստանի ուղեգիր։ Տարբեր տարիքային խմբերում ուղեգրերը տարբեր են, փոքր տարիքում ուղեգրերի քանակն ավելի շատ է, մեծ տարիքում համատաբար քիչ են։ Իսկ հա 18 տարեկանների դեպքում ուղեգրեր խաղարկվում են միայն մայրաքաղաքում, ըստ գործակիցների։ Բացի այն, որ Լոռեթի պատանի շախմատիստները մասնակցելով մրցաշարին հնարավորություն են ստանում ձեռք բերել ուղեգրեր ավելի մասշտաբային մրցաշարում ներկայանալու համար, այն ունի այլ նպատակ, որ այդ ուղեգրերը ոչ միայն դրանց տերերին ի հայտ բերենք, այլ նաև շնորհալի շախմատիստներին ի հայտ բերենք, որոնք դուք տեսնում եք, որ շատ մեծ թվով շախմատիստներ են մասնակցում, մոտ 300 շախմատի շախմատիստուհիներ են մասնակցում տարբեր տարիքային խմբերում, իսկ դա ևս ուրախալի հանգամանք է, որ տարեստարի մեր շարքերը համալրվում են նորանոր շախմատիստներով։ Պատանիների եւ աղջիկների շախմատի եզրափակիչ մրցաշարի այս հանդիպումը ևս ավարտված է, բայց շախմատային պայքարը կշարունակվի մինչև հունվարի 26-ը։ Այդ օրն էլ հայտնի կլինեն հանրապետական մրցաշարի մասնակիցների անունները։ Անահիտ Կարապետյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։